Ծառայությունների համալիր փաթեթ անհատական մոտեցմամբ, կարևորելով հաճախորդի ժամանակը և պրեմիում կարգավիճակը։ Մայրաքաղաքի Հյուսիսային պողոտա 10 հասցեում Արջին բանկը բացել է իր նոր գրասենյակը, որ նախատեսված է Արջին բանկի private հաճախորդների սպասարկման համար։ Մենք զուգահեռ աշխատում ենք նաև ծառայությունների շրջանակի ընդլայնման ուղղությամբ, որովհետև private սեգմենտի հաճախորդներին սովորաբար չի բավարարում միայն բանկային ծառայությունները, նրանք ցանկանում են առավել լայն շրջանակ ծառայությունների, որ իր մեջ ներառում է lifestyle ասած սպասարկումը։ Արջին բանկ Private-ում մեկտեղել են ժամանակակիցն ու դասականը, ինչը խորհրդանշական է։ Նորագույն մոտեցումների աշխատանքին բանկային գործի լավագույն ավանդույթները պահպանելով։ Բանկից նաև ասում են, նոր գրասենյակը private banking-ի հաճախորդների նկատմամբ Արջին բանկի հատուկ վերաբերմունքին է համապատասխան։ Նոր մասնաճյուղում կա նաև Mastercard միջազգային վճարային համակարգի հանդիպումների բրենդավորված սենյակ, որը կծառայի բանկի պրեմիում Mastercard քարտապաններին, հնարավորություն ընձեռելով օգտվել այս վճարային համակարգի գործընկերների բացառիկ արտոնություններից բազմաճյուղ ոլորտներում։ Mastercard-ի բրենդավորմամբ հատուկ տարածքի շնորհիվ մենք հպարտությամբ առաջարկում ենք Արջին բանկի հաճախորդներին յուրահատուկ առավելություններ և բացառիկ փորձառություն։ Այս համագործակցությունն ամրապնդում է մեր հանձնառությունը՝ տրամադրելու ոչ միայն բանկային լուծումներ, այլև ապրելակերպին նոր որակ հաղորդող արտոնություններ մեր պրեմիում քարտապաններին։ Օրեր առաջ, ի դեպ, Global Banking and Finance Review ամսագիրը երկրորդ անգամ Արջին բանկի private banking-ը ճանաչել է լավագույնը Հայաստանում։ Արջին բանկից ասում են, նոր գրասենյակը ևս մեկ կարևոր ու մեծ քայլ առաջ է ուղղության զարգացման գործում։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։